սկնգուցեցի՞ լինում։ Մետաղադրամի միջով կարող եք այդ դեղին փայտիկը անցկացնել։ Ինչ է կարծում արտակոպեկը մեջտեղում։ Ձեր-ձերքով մեջտեղից անցկացրեք։ Ինչպես կարձագանքեն պատահական անցորդները, եթե աճպարարը գուշակի իրենց մտքերը։ Ես գիտեի, որ քիապի կուզեք ընտրելու։ Ին ժամանակներում օգտագործում էին մոգական սսերի ու կախարդանքի ժամանակ։ Ով է վուդում և կարող է արդյոք զարմացնել հեքիաթասաց Հայկ Կիրակոսյանին։ Ուշադիր ասեն են նայ։ Եվ վերջում նոր առաջադրանք հեռուստադիտողներին և ֆոկուս գաղտնիքի բացահայտում։ Ուղղակի պետք է վերցնել թղթադրամը, դնել մատի վրա, ինքը այսպես մնում է։ Ֆոկուս Գագիկ, երեքշաբթի ժամը 22-ին, երկրի